Պապաս ծնունդով արճեշցի ոսկեատամ ասատուրը, մասնակիցն է եղել առաջին աշխարհամարտի և բնականաբար այն ժամանակ թուրքական կառավարությունը իր հրեշավոր ծրագրեր իրագործելու համար մարտունակ հայ տղամարդկանց ուղարկում էր հարկադիր ծառայության պատերազմի դաշտ։ Եվ այսպես պապս հայտնվելով Եգիպտոսում տեղեկանում է հայրենի երկրում կատարված իրադարձությունների եղեռնագործությունների մասին և անընդհատ իրեն հանգիստ չի տալիս այն միտքը, թե ինչ է կատարվել իր նորաստեղծ ընտանիքի հետ։ Այսպես հանդիպելով մի արաբ կնոջ հետ, նա որոշակի ժամանակ ապրում է նրա տանը իր ընկերոջ հետ և ի վերջո որոշում է վերադառնալ Արևմտյան Հայաստան, հայրենի գյուղ, և այս հարցում նրան շատ օգնում է այդ արաբ գինը, թե ֆինանսապես, թե ոսկե զարդերով, որպեսզի նա կարողանա ինչ որ կերպ տեղեկություններ հայթայթել իր ընտանիքի մասին, և պապս ի վերջո վերադառնում է Արճեշ, այնտեղ չի գտնում ոչ մեկի և հասկանում է, որ իր ընտանիքը նույնպես գաղթի ճանապարհն է բռնել դեպի Արազ, դեպի Արևելյան Հայաստան։ Գալիս է, հասնում է Արազի ափին և խաբելով թուրք սահմանապահներին անցնում է Արազը, հայտնվում է Իջմիածնում, որտեղ հիմնականում գաղթականները գալիս էին առաջինը հենց այնտեղ։ Այստեղ սկսում է հետաքրքրվել իր ընտանիքով և իմանում է, որ կինը մահացել է, իսկ փրկվել է միայն աղջիկը, ոսկեհատը։ Եվ երկար փնտրելով արտասահմանյան որբանոցներում ի վերջո գտնում է ոսկեհատին Գյումրու որբանոցում։ Ոսկեհատին վերադարձնում է իհարկե ընտանիք, արդեն կազմած է լինում երկրորդ ընտանիքը իմ տատիկի Արտաշացի աղավնու հետ, 7 ամսվա ամուսիններ են լինում։ Ունենում են ևս 5 զավակ, 2 տղա, 3 աղջիկ, և այսպես շարունակվում է ասատուրի գերդաստանը։ Իրենից մնացել է ծխամուրջի տուփը, որ իր ձեռքով գլանակները պատրաստել, ծխամուրջը, կայծքարը, սա մենք պահպանում ենք։ Եվ պիտի փոխանցենք բնականաբար սերնդեսերունդ այս պատմության հետ։